ժողովուրդ ջան, վիդեոն միամիտ անջատվեց, ես թազուց եմ միացրել։ Ներքերևը երևի մարդ չի, ներքը կիշնեմ։ Ես որ մի հա նորացա բան ասեի, նոր այս գլոբուսի այս ոչ եմ ես, ես ինչի վրա մարդ կար, խայատոն է, խայատո էր կայնած, այն ապտը, եկի կարագ ապտը նանենք ու գնանք, նիկապես ինք իրը տեղերը փոխեմ, ռաժատ միատ անեմ, այն անդել լուտ բոքս կար, ստեմ մարդ դինանք կա, թե չէ սխիչի վեկալում հալա վեկալ էտ։ Եգ միա տեսրա պատրոնից վեկալ են գորդն երև է հելիքա։ Ժողովրդեն չմորանամ ասել, դրեք լայքերը բաժանորդադրվեք ալիքին, չմորանեք սեղ մեր զանգակին, որ բարջ թողնեք հետաքրքիր վիդյոները, կեք դե առագ ապճեշկ եք ես ատ ինչպես տեղ մեր լիկ կա, աբայս տեղ չունենք, որ վեկալ ենք, լավ, ես էր մի բանքը մտացեմ, մի ռոպե, ստե կոպեք չկա, ամութը վերցնենք, վայ, կեք ստիպած ես գրոնը տսենց կծենք, ստոպ, վայ, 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 ես ինչ է լավ, լավ բան եմ ես մտաց է, այն, դրաբի եսի կցենք, ապտնք թողա կվեկալենք, ապտնք անենք, դրաբավիք ետ պատրումն է, հետ կվեկալենք, դիկ նորիզ մենք եվ անենք, թե կուզես կան ապտնք լնես, լավ էլ դրաբի պատրում շատ վետ չիս կան է հելուկա, այսի արդեն բացացա, մենք թե մեջը բան թողաց լնեն, երորդ լևլիս ունկա, վաչի, վաչի, հիմա ապտը է, ապտը բանմանում ենք ավակին, ուտես սպատրում ուղեք ալին թե բացում ենք ապտրում, հարվացում ենք, ճառադանում ենք, կախումա, նոր սկսես կախել է, ես մի վարդ են ուղազինք, այն են տյան բայվայս կբուզվի, մեկ ես ինձ սետը զգիրշա, ես ինձ գրխարկի սաղ սետը ես ունեմ հաջորդ որոն ինձ կդինեմ, բայ երեր ես որ ինձ հետո այդ մի կարը միջոն, բարդյան ու դենց կարիսկին նասիրին թե իկսեմութը, լավեքի իկսեմութով խաղանուկ շուտանիշին պաղաց է իկսեմութով, ապը տարդին չողսատին են հլավա, մի պարդյան որ, իվեց, վեց, երևի հելիքա, ապտիրկեքից, հա հելիքա, հերը սումցոտ կանել չեք, իլար մենք չէ ապտիրկատ ապտիրկատ ենք, կանել ուստեր դեմ ասկար, իմա տենան կոպետ չունենք, չէ չունենք, ապտեր ձենը առնենք, ես գծերը, եպ ընդրե, դա ոչ ինչ, այլ մի ռոպետ մենք ունենք, մենք ունենք,
լավ է եկեք արդեն ենթանք ստեից, մեկ այլ բան չկա ստեին, կես ապտներ եկ ալին, ուղուպ է, ես եկեք կցենք, այ ես եկ ալենք, սյալ է լիլավն է, երսում, կանի, եկ, երսում իրեք, լավ եկեք դանդաղ ենթանք, Անդաղը որ նայիչ մենք էլի, նայիչ ժող, մնաց ութ հոգի մարդ են շաշված ու զոննան ինչ կանա, կան է դետ կան է պուտուր չի բայս է, գոյն է ժողովորդ ուրեմն ես մտել էի խաղ, վիդյո էի նկարում, ու տեղ 4 կիլ արել էի, սիլում ու, չորսն է ակտեմբով, ուրեմ են, ես գիտեմ վիդյոն միացրած էր, են է վիդյոն միացրած չեր, ու լավալ է մի վիդյոն ոտումա, տարովալ է գոլենք, տարջը, մի լոպ է, ժողովոր ճանայք վաբրիկայի վեր են մարդ կա, դրոբակցեն են թոյնքի է դրոբը լուտան, կախմա մոտ ես խի ասենք, վայվայի իրեք հողարմի իրով էրով, մի քանի վարկյան պասեմ, լավ եք գնամ մեզ հետ չէ տաղթի չէ մարդը, մենք ետ եմ լուտ անելու, չտը վերշորն է կնետ նխապելա, լուտ, չեն էլ արել ոնցոր, չէ արել են, շող այն վարդ, որ ես նոր էի կարշեք ուսային, նայք, կարող է այս ենց էի կայլում, ու էրկատ իկս է մոտ տնի ագա, էրկատ նույն զենքից էի բեկալ, մենք իտ էիք ճանք լավն է, ես մի հատ ընգերուն է, Ոնդ ասեմ, գլուղ չեն անում վրիպերը ինչ խաղա, ինկա հարուր գլուղ ինձ ինձ լավ էք ասում կարշում, խաղում, որ ինքը նոր էր կարշել, լավ էք եք, ստե մի տեղ հարմար ասնենք մնանք, ինն հատավ ճիշկով մնանք, տեսել եք, որ ասենք սինց անում, նայք, ես տիկտոքով տիտեսած են մեկ երևի, մի հատ նորմա տեղստեր ուզնայեմ, այդ հանգն է վայվայվայվ, ուդրոպ է արդեն վիդյոն է թուման, մարդ չկավ լվոր, չորս ոգիա մնաց է, վ էրը ավ, արդեն իրեք, այդ վ էրը ավ, որ տենց գրացագիտեք, արդեն կանի օգյա ինքը խպում, ժողին ամար, դեն ձտրում, ովշեմ, նորմատ բերիցել է չի պահում, մեկ ռանից ճակացա, ես ին ինչ հալում, շատ ուզեմ մարդ թելնում, տրապը ձեղն ես էտ հանք, նաք թե վիշտի մեզ չլին, բայդ անիցրես դուգր, գրանատի տերը թաղն, մոտս կաղխումա թե շերան կխպել, բայս դի գրանատ կծատել, հեսա, այս տղեն, չոսոք ուախ, հեսա, այդ լայք